Linumecilinum, mitit. Mianca, es ce tipot un pușe mătnum. De se tărcium, de ne tărcium, de se nume mi parar pe tie mangali, tonir vari, hați tăhi. Asume. Nani, gen nani, o tis pușe hani, tonir et vari. Ies el gâna, cu giugeane, gluhăs bahem. Paravă pușe hanume, tonir varum. Cite gânume, iet gali, in pușe, iet turinț. Paravna sume. Pușă, tonir nem gățel. Ți te canc nume? In pușă, tur. Te ce, de tărcem, de tărcem, loși gătară, dur tărcem. Paravă mi loșe tali. Ți te loș nar nume, tărcium. Gnume, gnum, gnume te snu, mi hovi van hați gat neutum. Asume. Hovi vahper, gat ni ciu e san hați utum. Ai, loșă ar, gat ni meci părtinkier. Ies el gâna cu giugeane, gluhăs bahem. Cite gânume, iet gali, loșă stur. Hoviv nasume. Gera, ce? Im loșă tur, te ce des tărcem, de tărcem, garni gătar, rând, dur tărcem. Hoviv ce arahatați mi garne tali, arnume tărcium. Gânume, gânum, gânume te snu, mi te harsani kenanu, mă sațuciunen vor morten. Asume. Ինչ եք մոլորել, այ, իմ գարն առետ մորթեցեք քեֆ արեք, ես էլ գնամ քու ջուջանեմ գլուխս բահեմ, ցիտը գնում է, ետ գալի, իմ գարը տվեք, ասում են, մորթել են կերել, որտեղից տանք, սա կանգնում է, չէ, իմ գարը տալիս եք տվեք, թե չէ դես թրջեմ, դեն թրջեմ, հարսին առնեմ, դուր թրջեմ, ու հարսին առնում է, թրջում, գնում է գնում, գնում է տեսնում, մի աշուղ միջամփով գնում է. Ասում է. Աշուղ աղբեր, առես հարսին, բահի քեզ մոտ. Ես էլ գնամ, քու ջուջանեմ, գլուխս բահեմ. Գնում է, ետ գալի, աշուղի առաջը կտրում. Իմ հարսը ինձ տուր. Աշուղն ասում է. Հարսը գնաց իրենց տուն. Սա թե, իմ հարսը տուր, թե չէ, դես թրջեմ, դեն թրջեմ, սազի կտարվեմ, դուր թրջեմ. Աշուղը սազը տալիս է իրեն. Սազն առնում է, ուսը գցում, թրջում, մի տեղ նստում է, սկսում է ածել ու ճտվտալով երգել. Ձիտը թռավ, գնաց, հեքիաթն էլ վերջացավ։